Ես ճարտարապետ եմ մասնագիտությամբ, 2009 թվին եմ ավարտել, ինտերիեր դիզայնով եմ հիմնականում զբաղվել, մեկ էլ 7 տարի կարելի ասել արդեն դասավանդում ենք 3D Max, Archicad, Corel, Photoshop ծրագրերը։ Հիմա որոշել ենք մի քիչ ավելի լուրջ ձևով մոտենալ այդ ինտերիեր դիզայնի դասընթացներին։ Իմաստայինա, որ շատ արդյական խնդիրա, չգիտեմ, ով է հիմա ձեր մոտ, ձեզանից կա ներկա գտնվողներից ովքեր, որ աշխատում են հիմա դիզայնով, աղումա, մեկ, միշմարդ, երկուս։ Տեսեք, ուրեմը, որ սկսեք աշխատել, տենց մի հատ արտահայտությանն եք հանդիպելու, որը որ հիմա շատ արվում է, դիզայներները նկարում են առանց հասկանալու, ցույց են տալի նկարը, չպատկերացնելով, թե իրականում ոնց է սա իրականանալու։ Հետ առաջի բախումը ասենց ասած շինարարի հետ կամ արհեստավորների հետ հետևյալն է լինում. Ազիզ ջան, ես որ նկարել ես, գոնե պատկերացնում ես, թե ես լյուստրան որ կախել ես ոնց հալնելու։ Ու տենց դե հա թե բա չի լինի ես լյուստրան որստե կախել ես։ Ու վսյո չի լինի ու պրծավ ասենք, հիմա դու որ չիմացար որ կլինի, օրինակ օդափողության հետ կապած, ասենք պատկերացեք մեծ ռեստորանը, գծել եք, ձեզ դիմել են որպես մասնագետ, գիտեն, որ դուք ինտերիեր դիզայնով եք զբաղվում, ձեզ վճարել են, դուք գծել եք, մեծ հանդիսության սրահը պատկերացրեք, մեջտեղում մի հատ ջահ եք կախել 30 մոմանոց, պատվիրատունն էլ ասել է, լավ, ապսո, դուրս եկել է, սկսում ենք աշխատել, այն ընթացքում մեկ էլ օդափոխության համակարգով զբաղվող ընկերությունը, ասում ա, ուզում եմ դիզայներին տեսնեմ, դիզայներին որ տեսնում ա, ասում ա, դիզայներ ջան, հարգելի ես, ինչ որ նկարել ես, չի կարա այդ լինի։ Ոնց չի կարա լինի, այտենց չի կարա լինի, որովհետև դու երբ որ առաստաղի գծագիրը գծում էիր, դու գոնե նայել ես օդափոխության համակարգը ոնց է գնում, որովհետև այդ քո գծած լյուստրայի տեղը մի հատ լյուկ պետք է նախատեսել, որ վաղ այդ սարքը պետք է հանել, փոխել սմասարկման ենթակա բանը, ուտեղ դասը մի մանրուքա, որ ասենք հիմա ասում եմ, լիքը բան կա, նույն գիպսակարտոնի հետ կապված, նույն էլեկտրականության հետ կապված, նույն կահույքի հետ կապված, այդ բոլոր խնդիրները կա, որովհետև ցույց տալուց, եթե դուք չեք պատկերացնում դրա իրական կառուցման ձևը, դուք չեք կարա ճիշտ բան ցույց տաք։ Հիմա մեր դասընթացների ընթացքում ի՞նչն է լինելու, տարբեր կուրսեր ենք մտածում անենք այն մարդկանց համար, ովքեր որ ծրագրերը գիտեն, այսինքն ունեն գծագրական գիտելիքներ, ունեն երաճապ մոդելավորման և պատկերը ստանալու ունակություն, այդ մարդկանց համար առանձին կուրս է լինելու։ Հելո առանձին զրոյից, որ մարդ ոչ ճարտարապետ է, ոչ գեղարվեստից է ավարտել, ընդհանրապես կապ չունի ես ամեն ինչի հետ, ուզում է զրոյից զբաղվի դիզայնով, այդ էլի լինելու հետևաբար իր փուլերով, սկզբից գալու են գծագրություն են սովորելու, հետո գալու են գեղաչափ ծրագիր են սովորելու, հետո սկսվելու է պրակտիկան։ Պրակտիկան սենց է ենթադրվում, ամեն բնագավառով մենք ունենալու ենք ընկերությունների հետ ոնց աշխատելու հնարավորություն, ու ընդունենք կահույքի ընկերություններ, որոնք որ մեզ իրանց մասնագետով կապահովեն, թե մեր ստուդիայում կգան դասախոսություն կանեն, և մենք անպայման գնալու ենք իրանց ոնց որ արտադրական վայրեր և բոլոր այդ ստանոնքներին, այդ բոլոր այդ ամեն ինչի ինչ որ պետք է լինում կահույքի մեջ օգտագործել, այդ ամեն ինչին տիրապետելու եք, օդափոխության համակարգով ենք զբաղվելու, նույն ես հեսա մեր գործընկերներից ներկա մարդիկ կան, որոնք իրանց խոսնել կունենան, մոտավորապես դուք կիմանաք, թե ասենք իրանց հետ աշխատելուց ինչ եք ստանալու, բոլոր ապրանքատեսականիներին ինչ որ շուկայում կա իրականում, այդ ամեն ինչին ծանոթանալու ենք, այսինքն աշխատելուց դուք ունենալու եք հետևյալը, վերջում մի հատ ինտերիեր, որտեղ որ լինելու է ռեալ ապրանքներ, այսինքն պատահական ինչ որ ինտերնետից քաշած բան չի լինելու, պատին ներկենք ցույց տալու, կոնկրետ շեշտելու ենք, եսի ես ինչ խանութի ներքնա, ու իմանալու ենք այդ ներքի քսելու ձևը ոնց է, որ նույն արհեստավորը ասի ես սենց նկարել եք, սենց չի լինի, դուք իրան ասեք տենց կլինի, եթե դու չես կարողանում, մարդ կա որ կարողանում է, գա տենց քսի, նույն կահույքը, նույն, չգիտեմ, լույսերից սկսած ամեն ինչից վերջացած ծաղ լինելու է ռեալ ապրանքով, որ դուք գոնե վերջում ունենաք ձեր դիպլոմային աշխատանքը, դուք ինչ-որ միտե գործի ընդունվելուց մի հատ փաթեթ ունենաք, որտեղ որ մարդիկ հասկանան, որ դուք համ կարողանում եք 3D-ով աշխատեք, համ կարողանում եք գծագրություն անել, համ էլ ընդհանրապես նյութին տեղյակ եք, ու այդ խանութները, թե այդ ընկերությունները, ում հետ որ աշխատելու ենք, իրանք իրանցի կողմից էլ այդ սերտիֆիկատներ կտան, որ աշխատանքի ընդունվելուց մարդիկ հասկանան, որ դուք այդ լուրջ ընկերություններից կոնսուլտացիա եք ստացել և ամեն ինչից տեղեկացվել եք։ Տեսեք, Սևիլային ուզում եմ գովամ, ուր ա Սևիլան, ձեր բարձրացրու։
այս աղջիկը, ուրեմն նայեք, ինքը եկել է 3 ամիս, ու ասեմ ձեզ բոլորը, ովքեր որ լավ աշխատանքները իրանց կատարեն, մեր սայտում իրանց էջն են անհատական ունենում, եւ բոլոր մարդիկ, ովքեր որ ուզում են մարդ ընդունեն աշխատանքի, մտնելու են ու նայելու են ձեր բոլորի ռեզումեները։ Մենք այս արդյունքին հասել ենք 3 ամսում, ամբողջ 3D Max-ով հավաքած եւ կարոնայով ենք ռենդերը։ Ինչքան է տևել մի ռենդերը? 4 ժամ։ Դե համակարգիչը ես չի որ թույլ է եղել, բայց 4-5 ժամանոց ինքը ռենդեր է։ Իրականում սենց ասեմ, ժողովուրդ, շատ բան ձեզանից էլ է կախված ու ձեր աշխատասիրությունից է կախված։ Ես կուզենամ մեր գործընկերներից ներկայացնեմ, առաջինը կուզենամ Շեն Դեկորին ներկայացնեմ, որովհետև իրանք ընթացքում իրանք մասնագետը մեզ պրեզենտացիա կանի իրանք նոր ներկերի հետ կապված կա process տեվի ուղակի միջև իրանք խոսելը, մենք բոլորը կհետևենք այդ ընթացքին։ Վերջապես ես խոսք ունենամ, հիմա ուղակի լսենք այդ մարդկանց, ովքեր որ մեր հետ աշխատելու են, շատ մարդիկ էլ կան, ուղակի չկարողացան ներկա գտնվեն ու ժամանակն էլ իրականում չի երիկում։ Շեն Դեկորը ներկայացումա բազմազան բրենդեր, եվրոպական բրենդեր, որոնցից մեկն էլ Nova Color Armenia-նա։ Nova Color-ը երևի թե ենթադրում ենք մենք ու սենց հպարտային ասում ենք, որ աշխարհում երևի երյակի մեջ է մտնում իր նորարական լուծումների շնորհիվ։ Այստեղ ունենք ներկայացված քսած, հա, մեծ պլանշետներով եւ փոքր պլանշետներով բոլոր ներկերը։ Nova Color-ը ինքը իրենով համարվում է տրենդեր թելադրող, այսինքն նորարարություն, նորամուծություն մտցնող եւ տրենդեր թելադրող։ Սկսենք Nova Color-ի օքսիդացիա անցնող ներկից, դա ժանգն է, պղնձի ժանգն է, որ այս պահին ներկայացված է մեզ մոտ նաև։ Ironic-ը դա ժանգն է, իր գրունտի եւ իր լաքի շնորհիվ, որը մտնում է օքսիդացիայի մեջ 24 ժամվա ընթացքում, ստացվում է լրիվ բնական ժանգ, որով դուք կարող եք ստանալ ցանկացած եւ ինտերիեր եւ էքստերիեր։ Ի դեպ, կարող եք, այսինքն, ստեղ իրարված պրոյեկտներն են, եթե նայեք, շոփինգ մոլը, որը գտնվում է Poland, Լեհաստանում, արդեն 7 տարուց ավել էքստերիերում օգտագործված։ Սա Վերդե Ռամենա, Դանիայում է գտնվում, Ստելա Մարիս հյուրանոցում։ Սա դե, չգիտեմ, ծանոթ է դες թե չէ, Օհանյան դիզայն ստուդիոն է, ինչպես տեսակ, այստեղ էլ էլի պատը ժանգով արված։ Նաև ունենք բետոնի ծածկույթներ, բետոնի համակարգիչներ, տարբեր, կարող եք ստանալ տարբեր գունային լուծումներ, տարբեր տեքստուրաներ։ Այստեղ եթե նկատեցիք, հյուրասենյակում արված բետոնը, Տայվանում արված առանձնատանը, էլի մետալիկ շարքից ունենք մետալ ֆուզո ներկասա կոչվում, ինքը հեղուկ մետաղ է, այստեղ էլ ունենք ցուցադրված, հետո եթե ձեզ հարմար կլինի մոտեցեք նայեք, չգիտեմ, ասենց կանգնեմ, որ երևա այստեղ բետոնի վրա արված է այդ հեղուկ մետաղը, որ ասենց անցնեք, կարող եք ասենց նայել, փոխանցեմ, ինքը քսվում է, որից հետո իրան պալիրով կա արվում, փոլիշը արվում ու ինքը այդ էֆեկտն է լինում։ Այսինքն նույնիսկ բարի այդ ստոյկաները, նույնիսկ խոհանոցներում այդ countertop կոչվող, հա, ծածկույթ, որպես ինքը կարող է օգտագործվել։ Այստեղ արված է էլի նույն էֆեկտով, այսինքն բետոնի վրա մետալ ֆուզո, բայց ինքը ունի տարբեր երանգներ, տարբեր մետաղների լատուն, ոսկեգույն, սպիտակ եւ այլն, որ կարող եք էլի ստանալ։ Հայկի արած, Հայկ Օհանյան դիզայն ստուդիոյի կողմից շատ համեստ է Հայկա, իր կողմից արված էլի մետալիկ շարքի ներկերով, սվահիլիով, անիմամունդի ջյուն ներկերով արված պրոյեկտ, իր վեբսայթում էլ եթե նկատել եք, մենք ընդեղից ենք էլի վերցրել։ Պես, մերսի, սենց երկու բառով արագ անցանք, հուսով եմ ինչ-որ արագ էր, բայց հետաքրքիր էր ձեր համար։ Վերջում Վարդանը քսի վերջացնի, ստեղ հիմա ասեմ երկու բառով ինչ ենք անում, գույներ ենք նաև տալու, այդ պրոցեսը դուք ամբողջությամբ հիմա կտեսնեք։ Իմ անունը Հովնան է, ես Վոլդեկ անգերության
հիմնադիրն եմ եւ գեղարվեստական ղեկավարը։ Մի քանի նախադասություն մեր ընկերության մասին։ Ընկերությունը զբաղվում է դեկորատիվ 3D պանելների, բարելևների արտադրությամբ։ Մեր արտադրության հիմքը գիպսն է, մեր հումքը ինչով որ մենք արտադրում ենք 80-90% բաղկացած է գիպսից ու նաև ունենք հետը խառնում ենք նաև հավելումներ։ Ես ինքս որոշ չափով շփվել եմ դիզայն սֆերայի հետ, դրա համար փորձել ենք հնարավորինս հեշտացնենք դիզայներների համագործակցությունը մեր հետ։ Մենք այն ֆերմաների չենք, որ պրոբլեմ ենք սարքում դիզայների նախագծած որևիցե իդեան, այլ ընդհակառակը փորձում ենք հնարավորինս լինել դիզայների կողմից, այլ ոչ թե հակառակը։ Մի քանի աշխատանքներ ցույց տամ հիմա մեր արածներից։ Ցանկության դեպքում Հայկի հետ խոսացել ենք, որ կհրավիրենք ձեզ մեր արտադրամասը, կտեսնենք ավելի մանրամասը մեր արտադրությունը։ Այս միջալոց Հայկի արած պրոյեկտներից է, հին պրոյեկտ է բավականին։ Ու ափսոս փակվեց է։ Ճակատային մասը մեր արտադրությունն է, 3D պանելը, ստեղ Հայկը օգտագործել է որպես բարի ստոիկայի բանա, լուծումա, որպես օգտագործել իրան։ Վրայի ներքի որակից է կապված վնասվելու չափը, բնականաբար ֆիզիկական ուղի հարվածի դեպքում կվնասվի, բայց շուտ վնասվելը կապված է նաև ներքի որակից, եթե ներքը ամուր է, այո, եթե ներքը ամուր է, તો չի վնասվի հաստատ։ Ինքը փաստացի ամեն պանելը սենց մի կտոր է, չորացման տեխնոլոգիա մենք չորացնում ենք տենց, որ ինքը ծրվելու հավանականությունը վերանում է, եւ սա մի կտոր պանել է, որը տեղադրելուց հետո ցանկացած չափը դառնում է հսկայական մի հատ մեծ պատկեր։ Այս Reebok-ն է, այս ամբողջական պատերն են։ Այս նկարի մասով ուզում եմ մի քիչ ավելի երկար խոսամ, տեսեք, սա լրիվ ուրիշ արտադրություն է, 3D պանելներից ինչով է տարբերում։ Սա սրանք բարելևներ են, մեր մոտ առանձին edge-ը, առանձին արտադրություն է, ինքը անկախ իր չափից մի նկարա կարողանում լինի, այսինքն 3D պանելը անընդհատ նախշը կրկնվում է, եթե ուշադրի նայեք, որտեղ ինքը մի ֆորմայով է ստացվում։ Այս դեպքում մենք անում ենք դա փորագրության արդյունքում, դրա համար անկախ իր չափից, եւ ստեղ մեծ հնարավորություն կա դիզայները, ցանկացած էսքիզ դիզայների, մենք սարքում ենք 3D մոդել եւ փորագրում ենք։ Սա էլ ենթադրենք 60-60 կտոր է, բայց երբ որ նայում եք, պարզ է, չէ՞, որ նախշը անընդհատ կրկնվում է սրա, то есть բարելևից դրանով է տարբերվում եւ արժեքային էլ իհարկե հսկայական տարբերություն կա։ Այդքանը 3D մոդելները կտրամադրենք ձեզ եւ Հայկի հետ կգաք մեր մոտ արտադրամաս, ավելի մանրամասն սաղ կծանոթացնենք։ Ունենք նաեւ Հայաստանում գործող դիզայներներ, որոնք համարվում են top class-ի մեջ, հա, իրանք ունեն իրանց մոդելները իմ մոտ արտադրամասում, որ միայն իրանցն է։ То есть իրանք իրավունք ունեն միայն ինձանից դա պատվիրելու։ Իրանք ո՞նց է դրան, ո՞նց են հասնում դրան, որ իրանք էսքիզներ են արել որոշակի պրոյեկտի համար, ես իրանք համար ստեղծել եմ այդ ֆորմաները, այդ ֆորմաները ծառում են միայն իրաց։ Շնորհակալություն ձեզ։ Ձեզ շնորհակալություն։ Ես կոնսել ընկերության վաճառքի տնօրենն եմ։ Ճիշտն ասած, մի քիչ մտավախություն ունեմ, որ այս գունավոր երանգներից հետո մերը մի քիչ կարողա ծանր թվա մեր ոլորտը, բայց աշխատենք այնպես անենք, որ հետաքրքրենք գոնե ձեզ։ Շնորհակալություն եմ ուզում հայտնեմ Հայկ ջան քեզ, որ այս հնարավորությունը մեզ ընձեռել ես, այն կամուրջը, որը որ այն անջրպետը, որը որ կա դիզայներ եւ ինժեներական համակարգեր, ինժեներական թիմի մեջ, դու փորձում ես ինչ-որ կամուր ստեղծես, որը որ շատ լավ նախաձեռնություն է, այսինքն այն մարդիկ, ովքեր որ հետաքրքրված են ու ապագա մեր օբյեկտները, տները, չգիտեմ, ինչ որ կա շինարարության եւ ճարտարապետության եւ դիզայնի հետ, նաեւ հաշվի կառնենք այն համակարգերը, որոնք որ շնչուղիներն են, այն օրգանիզմը, որը որ աշխատացնում է, այդ օբյեկտը դառնում է հետաքրքիր և թե բիզնես առումով, թե ընդհանրապես շահագործման առումով, թե կոմֆորտի առումով, ես համաձայն եմ, որ տեսքը, դիզայնը, գույնը, գաղափարը, այն միտքը, որը որ դնում է դիզայները,
դա ժամանակի հետ պետքա նաև իրականացվի նաև օդափողության համակարգերի հետ եւ պետքա համահունչ լինի։ Շատ անգամ մենք այդ հարցերին շատ ոչ թե շատ անգամ համարյա թե ամեն օր մենք այդ խնդիրների առաջ կանգնում ենք դիզայներների հետ, ճարտարապետների հետ, որ ինչ որ մի բան նախատեսված չի եղել, ինչ որ մի բան հաշվի չի առել եւ ճարտարապետությունը եւ ներսի դիզայնը առաջ անցել այն համակարգից, որը որ հետագայում պետքա լինի։ Այո, արդեն հասել են, արդեն համաձայնացրել են, նու շատ ճիշտ ասացի, որ այդ թեկուզ առաստաղների դիզայնը, օրինակ ինքը նախատեսելա դիզայները, բայց այդտեղով մենք ուրիշ ճանապարհ չունենք, այսինքն դա զուրանում է եւ գարցը կոնֆլիկտ։ Մենք զբաղվում ենք օդակարգավորումով, օդափոխությունով, ջերուցումով, այստեղ երևի կանգնեմ, լուսավորության պրոյեկտներով եւ ավտոմատացման համակարգերով։ Այս պրոյեկտը, որը որ հիմա ցուցադրված է, սա Վադատեկ ընկերության օֆիսային տարածքն է, որտեղ արել ենք օդափոխություն, ջերուցում, հովացում, IT ընկերությունն է, որը որ իրականացված է բաց մոնտաժով։ Ունենք Դիլիջանի դպրոցը արդեն իրականացված ջերուցման եւ ջրամատակարարման հետ կապված, օդակարգավորման հետ կապված, ամբողջությամբ մենք ենք արել Դիլիջանի դպրոցը։ Նաև իրականացրել ենք կառավարության շենքը, որը որ 5 կառավարություն եւ 6 կառավարության շենքերն են, նոր շենքն է սա, նոր պատմության մեջ Հայաստանի։ Ունենք իրականացված մուլտի գրանդ հոթելը, որտեղ որ էլի ջերուցում, հովացում, օդափոխություն, մոտապես 18000 քառակուսի իրականացում աշխատանք են կատարել այստեղ։ Նաև National Hotel-ն է մեր աշխատանքներից, օդակարգավորում եւ օդափոխություն։ Սա ուղղակի մեր լուսավորության պրոյեկտն է, որը որ Կամար բիզնես կենտրոնն է, արտաքին լուսավորությունն է, ես կուզենայի հենց սրավարել մենք կենտրոնանանք, որ արտաքին լուսավորությունը նախագծումից սկսած մինչեւ իրականացում կատարելա մեր ընկերությունը։ Շատ-շատ ենք հանդիպում այդ տենց դեպքերի, որ դիզայները գալիս է այն փուլում, որ ինքը արդեն ամեն ինչը նախագծել է, պատալոգները, բարձրությունները, ամեն ինչ որոշված է, ու մի հատ լուրջ պրոյեկտ է, որտեղ ասենք թե շատ մարդ է նստելու ու դրա համար պետք է լուրջ օդափոխություն։ Ու ասում է, այսա պրոյեկտ պատալոգըս պիտի հարմարվես։ Ու իրոք շատ բարդ է լինում իրան բացատրել, որ այդ օդատարերը մեծ չափեր են ունենում, ասենք թե սարկավոր է լուկեր են ուզում, պետքա դա սпасարկել, շատերը ասում են չեմ ուզում լուկ, չեմ ուզում դա երևա, բայց ասենք իրականում նենց է, որ այդ սարկերը սпасարկվող են, ֆիլտրեր պետքա փոխվի, ու դա պրակտիկ բան է, որ դուք էլ ինքներդ պետքա իմանաք։ Ես ուզում եմ այսօր ներկայացնեմ HVAC համակարգերը, այսպես կոչված heating ventilation air conditioning, տենց է բացվում, ինձ թվում է բոլորը տանցում եք ինստիտուտում, կարծում եմ նոր բան չեմ ասելու։ Ջերուցման համակարգերը ինձ թվում է բոլորը ծանոթ է, ունի մի քանի գլխավոր բաղադրիչ, դա կացանա, որտեղ որ տեղի ունենում այդ այրումը, խողովակաշարնա, կոմպերն են եւ ռադիատորները, կոպիտ ասած։ Այդ ամեն ինչը պետքա լինի, եթե ունենք զուտ ջերուցման համակարգ, այսինքն պետքա խողովակաշարի տեղեր ունենանք, դա կլինի առաստաղով կամ չգիտեմ հատակի մեջ, պետքա ամեն ինչը հաշվի առնվի։ Օդի կոնդիցիոնացման համակարգերը լինում են էլի երկու տեսակի, լինում է ֆրիոնային համակարգ եւ ջրային։ Ինչա իրենից ներկայացնում ֆրիոնային համակարգան։ Դա ամենապրիմիտիվ օրինակը, դա ձեզ բոլորիդ հայտնի է, սպլիտ կոնդիցիոներներն են, էլի բոլորիս տանը լինում է։ Ինքը իր մեջով ֆրիոն է հոսում, ունի արտաքին բլոկ եւ ներքին բլոկ։ Կա դրա ավելի լուրջ համակարգը, դա VRF համակարգ է կոչվում, ինքը ունենում է մի հատ նո մեծ դրսի բլոկ եւ այդ ֆրիոնովի խողովակները տարածքի ներսով գնում են եւ ունենում ենք լիքը սարքեր սենց։ Նաեւ ունենք ջրային հովացման համակարգեր, էլի իրենց ինչ է ներկայացնում։ Ունենք լինում է մի հատ մեծ չիլեր, որը անպայման դրվում է դուրս է ինչ որ չերևացող տեղ, որտեղ ինքը աղմուկոտ սարքա, եւ ջրային խողովակներով ինքը ջուրը սառածրած ջուրը մատակարարում է դեպի ներքին այդ ֆանկորներին։ Օդափոխության համակարգը դա շենքի շնչուղիներն են։ Ինչ իրենց ներկայացնում։ Ինքը կարևոր մի քանի կոմպոնենտներ ունի, դա օդատարերն են,
կարա լինի երևացող, ասենք կլոր կամ քարակուսի, տեսեք, այստեղ էլ կարող եք տեսնել։ Կարա լինի առաստաղի մեջ ներկառուցվող, դա չեք տեսնում, արդեն առաստաղ գիպսակարտոնով որևէ ձև քողարկվում է։ Էլի կախված է դիզայներից, թե ինչպեսի պահանջներ ունի։ Իհարկե կլոր օդատարերը, որը պետք է երևացող լինի, ավելի թանկ են նստում, թանկարժեք են, որովհետև ինքը լրացուցիչ իր մեջ ներառում է նաև ներկում, որը փոշեներկ է եւ արժեքավոր է, բայց շատ-շատ են հիմա այդպես անում։ Ես ՆԿՍՊ-ի համահիմնադիրներից եմ, ներկայացնեմ ՆԿԱ-ի կարգախոսը, որ ինքը ասում է, որ կահույք եւ ավելին, հա։ Այսինքն մենք կահույքի ոլորտում ինչը կարելի է իր անունը դնել կահույք, այդ ամեն ինչը արտադրում ենք։ Դա կլինի փայտից արտադրանք, դա կլինի պատրաստի սալերից արտադրանք, այսինքն լամինատ, լամինացված DSP, MDF, ֆաներա, կոմպակտ լամինատներ եւ այլն, հա։ Կուզենամ մի հատ մեր գործերից մի քանիսը ցույց տամ, իրականում ինչու՞մն է հարցը, որ պրոյեկտները նախ բնակարանային, հա, օբյեկտների պրոյեկտները իրարից տարբերվում են, նախ իրանց կազմակերպման, իրանց կատարողականի առումով, հա։ Մեր կատարված աշխատանքներից Յուքոմի գլխամասային գրասենյակը նա, որտեղ որ օգտագործված է ներկապատված MDF եւ շպոնապատ MDF-ներ են։ Այս սրճարանը հիմա ինչքան գիտեմ չի գործում, Արամի փողոցում էր, ուղղակի դիզայնի առումով չեմ կարող ասեմ լավ թե վատ, ճաշակի հարցը, կատարողական առումով ինքը կլասիկայի համադրում կա, էլի։ Մենք կառավարել ենք նաև Բիլայնի գրասենյակները, Բիլայնի աշխատանքներից է։ Սա մեր գործընկերոջ Փաթեթի մեջ ես նկատեցի, նույն Վադատեկ ֆիրմայի աշխատանքներն է։ Իրականում ես ձեզ ասեմ, հա ժողովուրդ, կահույքը ինտերիերի մեջ, երբ որ խնդիրներից խոսում են, կահույքը մեզ դեր է կատարում, երբ որ կահույքը ճիշտ չի նախագծվում կամ ճիշտ չի իրականացվում, դա արդեն ամենամեծ խնդիրներն է։ Եթե ձեր վաղը որևիցե մեկը ստեղից կդառնա ճարտարապետ, կդառնա ինտերիեր դիզայներ, ու իրան մտքի թռիչքը կտանի այնտեղ, որ այսինչ բանը ես ուզում եմ իրականում իրականացվող, բայց խնդրում եմ, պատկերացնենք ինչ ենք ուզում, հետո նոր անցնենք աշխատանքի հիմնական փուլերին։ Այստեղ մեր ճարտարապետ ընկերներից մարդկա գիտի, որը որ իրականում չկա, չլնող բան, բայց շատ շատ կարևոր է բյուջեի առումով, որովհետև կա դեպքեր, երբ որ պատվիրատուն ունի X տրամադրված բյուջե, բայց երբ որ իրականացնելու համար նախատեսվում է XXY նյութեր եւ աշխատանք գումարվում արդեն պատվիրատուի նախատեսված բյուջեից անցնում, էլի ոնց որ։ Իմանալով պատվիրատուի վճարողունակությունն էլ, այդ դեպքում դու կարա արդեն առաջադրանքը ճիշտ տակ կահույք արտադրող կազմակերպությանը։ Շատ դեպքեր, ասենք ինֆորսից եմ ասում, երբ որ շատ դեպքեր կան, նյութերի նշումները, երբ որ կա, ասենք ամեն ինչը պրեմիում դասի նշումներով գալիս է, ու տեսնում ես, որ քաղաքի ծայրամասում 60 քառակուսի մետր մի հատ բնակարանը, ու ռեալ այդ տունը, երբ որ այդ մարդը առել է, դրան վճարողունակ չի, ստիպված դուք ստեղծում եք համ ձեր համար դիսկոմֆորտ, համ պատվիրատուի համար, համ այն մարդու համար, ով որ դա հաշվարկա։ Օրինակ մեր փորձում եղել է, էլի, որ տեսել ենք այդ տարածքում ստիպված ենք եղել բացի այդ նշումներից հաշվել այլ ընտրանքային առաջարկ, որովհետև 99% վստահ ենք եղել, գնային առաջարկը, երբ որ հասա պատվիրատուին, այդ դեպքում շատ հնարավոր է կամ ուղղակի առանց քննարկումների մերժվի գնային առաջարկը, կամ ներժվելու, եթե մարդը մտածում է, որ կարա ինչ-որ բաներ փոխելով ավելի բյուջեն փոքրացնի, նոր դիմում, այսինքն որոշակի փուլեր անցնում։ Ես մի բան եմ պատկերացնում, ինտերիեր նախագծող ճարտարապետությունով զբաղվող անձինք կամ կազմակերպությունները այսօր եկել է հասել այն մակարդակին, ենք ասել, որ մենակ նախագծող չեն, հա, որոշակի օրենքն էլ մենեջմենտ անող են։ Իսկ եթե դուք որոշում եք մտնեք այդ շուկան, հա, միանշանակ պատրաստ պետք է լինեք կահույքագործ, շինարար, պատվիրատու, այդ ցեպոշկեն կարողանաք փակեք ձեր կատարած մենեջմենտով։ Ձեր կատարած մենեջմենտը կարա որոշակի խնդիրներ ծածկել։
ես չեմ ուզում այսօր կահույքի մասին շատ խոսանք, ընթացքում կլինի շատ բաներ, դուք այցելելու եք մեր մոտ դասընթացների ժամանակ որոշակի հումք նյութերի, համ նախագծման պրինցիպներ հետ կապված, մենք կներկայացնենք կլյուչևոյ մասերը, էլի, ավելի շատ այն հատվածնա, որ այդ ցեպոճկենա շատ կարևոր։ Ես կարամ նեկայի անունից հայտարարեմ այստեղից, եթե 3 հոգի համապատասխանի մեր ցանկությանը, վաղվանից կընդունվի աշխատանքի։ Այո, ժողովուրդ, լավ մասնագետ հասկացողությունը շատ կարևոր է, հա։ Ցանկացած ոլորտում լավ մասնագետը ունի իր պահանջարկը։ Իսկ Հայկի մտածածը, որ դուք բազմաֆունկցիոնալ, հա, բոլոր շինարարության տիրույթում կարողանաք բոլոր կետերին ծանոթ լինել, դուք հնարավորություն կունենաք համել ընտրել ճյուղը։ Պարտադիր չի բոլորը դառնան ինտերիերի մասնագետ, պարտադիր չի բոլորը դառնան ճարտարապետներ, հա, թեկուզ սովորել են ճարտարապետական ոլորտում, կարող է գնաք նեկա, գնաք կոնսել, գնաք շեն, ամեն մեկը մի ճյուղը, հա, հավանի ու ընդեղ անցնի աշխատել։ Շատ հետաքրքիր բաներ կա, էլի, երբ որ պրոդուկտ ես տան, դու ստեղծում ես ոչինչից կարևորություն ունեցող, այս սեղանը ստեղծողը, եթե ինքը իր սեղանը վերջում չի սիրել, ինքը հաստատ ոչ գծողը, ոչ սարքող, եթե չեն սիրել իրանց սեղանը, իրանք որևիցե առաջ խաղացման հնարավորություն չունեցող մարդիկ են։ Այս խնդիրները, որ շուկայում առաջանում են դիզայնի ոլորտում, այդ կոնֆլիկտները, այդ միշտ տևածող կոնֆլիկտները, դաժե դա հայտնի կոնֆլիկտների շարքում է, դիզայներ, շինարար, բայց հարցերն է, որ այդ կոնֆլիկտների հիմքում հենց ընկած է այդ գիտելիքի պակասը, պրակտիկ գիտելիքի։ Ես միանշանակ կարող եմ ասել, անկախ ինստիտուտների դասական կրթությունից, այս ոլորտը շատ մի տեսակ ոնց որ լրիվ ուրիշ աշխարհ լինի, ստեղ պետք են ավելի պրակտիկ, թիրախավորված գիտելիքներ, այսինքն Օհանյան դիզայն դպրոցի նպատակը կոնկրետ թիրախավորված մարդուն դարձնելն է մասնագետ, այսինքն բոլոր այն ուղղությունները, որոնք միշտ հիմնականում հանդիպում են ինտերիերներում, այդ ուղղությունների զարգացումն է մարդու մոտ, այսինքն եթե կա վինտիլացիա, նա ունի բազային համապատասխան գիտելիքներ, էլեկտրականություն ունի բազային գիտելիքներ, կահույք եւ այլն եւ այլն։ Շատ ողջունելի է նախաձեռնությունը, միանշանակ ինքը շատ կարևոր է, դա գանձ է, գիտելիքը միշտ շատ թանկ բան է, շատ-շատ թանկ բան է, այսինքն մի քանի ամիսների ընթացքում ես համոզված եմ, Հայկը ինտուզիաստ է իր գործի մեջ եւ ուսուցման լավ վարպետ է, ես իրան շատ լավ գիտեմ, ինքը ոնց որ Աստծո կողմից այդ շնորհ ունի, եւ համոզված եմ իր հետ համատեղ աշխատանքի շնորհիվ ես շատ համոզված եմ, որ ունենալու եք բարձր արդյունք, եւ այն գումարը, որ վճարվելու է այդ աշխատանքի դիմաց, երևի թե ժամերի ընթացքում կարող եք հետ բերել իրականում, որտեղ այն արժեքավոր գիտելիքները, որ նա կտա ձեզ, շատ անգամ ավելին է, քան այն գումարը, որ դուք պետք է վճարեք այդ ուսուցման համար։ Այդպեսի նոր բան էլ կա ստեղ, եթե դու ունես գիտելիքներ, ապա դու անվախ ես, կարող ես ցանկացած այն իրա քո ասած այդ արհեստավորների, շինարարների հետ միջևեր քո իրավունքները պաշտպանես, քո նախագիծը պաշտպանես, եւ այդ պաշտպանության շնորհիվ դու նաեւ ձերքես բերում հարգանք քո անձի հանդեպ, վստահություն եւ հարգանք քո անձի հանդեպ, սա շատ կարեւոր հիմնակարն է գիտելիքը, գիտելիքը դա ամենաթանկն է ամբողջ աշխարհան, դա համամարտկային թանկ բան է, պարտադիր չի համապատասխան կրթություն ունենակ, այսինքն դու կարող եք լինել իրավաբան, իմ մոտ եղել է իրավաբան, իմ մոտ եղել է լեզվաբան, պարապող ասենք տարբեր բանկի կառավարիչ եմ ունեցել, եկել է սովորել է, ճիշտ այն ժամանակ մենք ինտերիեր դիզայնի զուտ մասնակից մասնակիտացված դասընթացներ չի եղել, ուղղակի ծրագրային է եղել, բայց մարդիկ սիրել են ու զբաղվել են ու հենց հիմա գործում են ու 20-30 հոգի մարդկա, ովքեր հենց հիմա գործում են եւ աշխատում են, լսում եմ, ուրեմն դասերի ժամը ժողովուրդ ցենց ալելու, տարբեր է լինելու, կոնկրետ մի ժամ չի լինելու, որովհետև խմբերում լինելու են, ասենք երեխա ունեցող մարդիկ, խմբերում լինելու են ուսանողներ, որոնց որ տարբեր, եւ ցենց ասեմ, ֆիլտրվելու է,
այսինքն նենց չի որ ով դիմեց իրար հետ գալու են դասեսին ժամին, հա, հարտարապետները լինելու են իրար հետ, գեղարվեստի ուսանողները, դիզայնի ինչ-որ ֆակուլտետ ավարտած մարդիկ իրար հետ են լինելու, այն մարդիկ, ովքեր որ ընդհանրապես կապ չունեն այս ամենից հետ, իրանց համար առանձին է լինելու, որովհետև հակառակը նեղվելու են երկու կողմն էլ, էլի մեկը որ մասնագիտական ինչ-որ որոշ տերմիններին տիրապետում է, շուտ անկալելու են մյուսը, ասենք թանդաղալինելու եւ այլ։ Ուզում ասեմ, տենց ֆիքսված չի դեռ, եւ կարծում եմ մի ամիս կամ մի երկու շաբաթ տենց կմաղենք, ֆիլտրենք բոլոր դիմողներին, որ համապատասխան թե ժամերը, թե գիտելիքների տիրապետող մարդկանց իրար հետ փորձենք կապել։ Ուրիշ շաբաթական 3 դաս է լինելու, ժամը քեսից 2 ժամ։ Այդպես կուրսի տեղողությունն էլ է մի քիչ դժվարանում ասեմ, որովհետև ես իրականում անվերջ է։ Մի հատ մինիմալ բազա կա, որ պետք է տիրապետեք, այսինքն sense tenens դու գծագրական ծրագրերին պետք է տիրապետեք, երաչափ ծրագրերին պետք է տիրապետեք, նոր անցնենք արդեն մասնագիտական հիմունքներին, որպեսզի ձեր արած աշխատանքները ճիշտ ներկայացվի։ Մենք ամենավերջում իմաստը սա է։ Ունենում ենք 3D նկար, նորից կկրկնվեմ, որտեղ կոնկրետ սաղ նշված է, հաշվենք այս ինտերիերն է, հատակը նշելու ենք, որ ընկերության ինչ հատակն է օգտագործած, ինչ արժողությամբ։ Իմ նպատակն է, որ դուք դաժե հասնեք այն մակարդակի, որ ինչ որ մի հատ 3D ցուցալուց դուք արդեն դրա արժեքը իմանաք։ Այսինքն դուք ինտերիերի նկարը պատրաստելու ենք, կողքս մետան դուք գրելու եք, այսինքն գրելու եք օգտագործված է, ընդունենք շեն դեկորի, ես ինչ կոդով, ես ինչ ներկը, ես կան քառակուսի, արեստավորի գումար, ես կան ներկի գումար, ես կան։ Ընդունենք օդափոխության համակարգ, սաղ գծած է լինելու մեր մոտ, ու գրած լինելու ես ինչ ընկերություն, ու ես կան արժի, ու ընդհանուր արժեքը դուք արդեն տիրապետելու եք, ու դուք մոտավորապես պատկերացնելու եք, պատվիրատու հետ խոսալուց, 100 քառակուսի համար դուք արդեն կարողանում եք ինքը որ թիվ ասի, հա, ես պատրաստ եմ ծախսել $60,000, այդ թիվը դուք իմանալով արդեն դուք իմանում եք կահույքը ոնց նախագծեք, հա, պատերի դեկորատիվ ներկերը ոնց ցուստակ, առաստաղը ոնց ցուստակ, որտեղ է վերջում գումարվում, դառնում է X գումար։ Իսկ եթե դուք պատվիրատուին ցույց եք տալի մի հատ բարձր որակով շատ սիրուն նկար, առաջին ինքը դ նայում ու մնում է այդ նկարի տակ, ու հետո ինչքան էլ վատ բան եք ցույց տալի, ինքը մեկ անգամ համը մնում է բերանը, նույն ասենք թանգանո շոյերի մեջ էլ է, որ տեսնես 100,000 դրամանոց կոշիկը, այն 10,000 դրամանոցին չես կարողանում նայես, դրա համար դուք պետք է տիրապետեք ինձ, որ պատվիրատուին ցույց տաք 10,000 դրամանոց կոշիկը, որովհետև ինքը այդ դրանա ունակ վճարելու։ Facebook-ով են գրանցվելու, հետո ֆիլտրելուց հետո արդեն ձեր մասնագիտությունն ու գիտելիքները իմանալուց հետո օրեր կնշանակենք, որ համապատասխան գիտելիքներ ունեցող մարդիկ կամ մասնագիտություն ունեցող մարդկանցով հավաքվենք ու խմբի ժամերը որոշենք, որ բոլորին հարմար լինի։ Մտովի տրամադրված պիտի գաք դասի, մեր մոտ ամեն ինչ կա, այսինքն համակարգիչները կան, ձեզ տանն է պետք համակարգիչ, որպեսզի դուք աշխատեք ու պարտադիր աշխատելու ենք։ Դեպսո ժողովուրդ, մերսի, որ եկեք, այսքան լսեցիք, մերսի շատ։